Corupției և տնտեսական հանցագործության դեմ ուղղված հանցագործությունների հակազդման վարչության աշխատակիցների հաջորդ բացահայտումը կեղծ և առանց ակսիզային դրոշմապիտակի կոնյակ իրացնելու մասին է։ Օպերատիվ տվյալներ են ստացվել, որ իրացվում է ֆրանսիական արտադրության Հենեսի տեսակի կոնյակ, որն ակցիզավորված է Ռուսաստանի Դաշնության կեղծ ակցիզներով։ Տվյալներն իրացնելու համար վարչության աշխատակիցները համագործակցեցին ոստիկանության Արարատի մարզային վարչության և Արտաշատի բաժնի ծառայողների հետ։ Ստացված օպերատիվ տեղեկություններով մարտի 16-ին Արտաշատի բաժին բերման է ենթարկվել Աշոտ Բադալյանը։ Պարզվել է, որ Աշոտ Բադալյանը իր գործընկեր Շահեն Շահինյանի հետ իրացրել է 83 շիշ Հենեսի XO տեսակի կեղծ և առանց ակցիզային դրոշմապիտակների կոնյակ։ Բացի այդ, նյութերի նախապատրաստման ընթացքում Բադալյանը հայտարարություն է արել այն մասին, որ նշված կոնյակները իրացման նպատակով ձեռք են բերել Ռուսաստանի Դաշնությունից։ Պարզվել է նաև, որ իրենց անօրինական գործունեությունը քողարկելու համար Բադալյանն ու Շահինյանը ստեղծել էին սահմանափակ պատասխանատվությամբ մի քանի ընկերություն։ Կեղծ ու անակցիզ կոնյակներն արգրավվել են, հարուցվել է քրեական գործ։ Ձեռնարկվում են միջոցառումներ Շահեն Շահենյանին հայտնաբերելու ուղղությամբ։